Sirius Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Շարունակելով իմ գործընկերոջ հարցը կապված կոռուպցիայի հետ, ես ընդամենը մի դրվակ կբերեմ։ 2019 թվականին կառավարության նիստերի ընթացքում ստեղծվեց Անիվ հիմնադրամը։ Մի հիմնադրամ էր, որը պետք է խթաներ տուրիզմի, պետք է խթաներ ներդրումները, բայց 2024 թվականին մի քանի ամիս առաջ փակ դռների ետևում փակում է այդ հիմնադրամը։ Ես ուզում եմ հիշեցնել, բացելիս այսպես հրապարակային ճոխ բարերով կառավարության նիստի ժամանակ ստեղծվում է եւ փակ դռների ետևում, եւ որևէ մեկը չի հասկանում, թե ինչ պատճառով փակում է Անիվ հիմնադրամը։ Անիվ հիմնադրամը մի քանի խոշոր պրոյեկտներ ուներ, որոնցից մեկը FlyArna ավիաընկերությունն էր։ Մոտ 4.5 միլիարդ դրամ է ներդրվում ավիաընկերությունը ձևավորելու համար։ Հիմա ավիաընկերությունը չկա, հարկերից ստեղծված այդ գումարները, որ տրվել է կամ այդ կազմակերպությունը ստեղծելու համար, կազմակերպությունը չկա, այսինքն ոչ գումարը կա, ոչ FlyArna-ն կա, եւ դրա հետեւանքով որևէ բան տեղի չի ունենում։ Դրանից բացի Air Arabia-ն դատի է տվել Հայաստանի Հանրապետությանը այդ նույն գործով, այսինքն մենք ոչ միայն փողերի վատնում ենք արձանագրում, այլ դրան գումարած նաև միջազգային արբիտրաժում մենք ունենք գործ ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Սա փողերի վատնում չի, կոռուպցիան չի, կոռուպցիան պոզով պոչով այլ կենթանի է, որի մասին մենք տեղյակ չենք։ Այդ նույն հիմնադրամում տասնյակ մարդիկ ամսական ստացել են նաև միջինը 4 միլիոն դրամ աշխատավարձ։ Դուք որպես վարչապետ այդքան աշխատավարձ ստանում եք, ձեր ենթակայության տակ գտնվող ստեղծված հիմնադրամը մարդիկ այդքան աշխատավարձ են ստացել, դրանից ավել պարգևավճար են ստացել, դա էլ հերիք չէ, իրենց հիմնական գործառույթները արտապատվիրակել են այլ կազմակերպության, որ իրենց հիմնական գործառույթները իրականացնեն։ Եվ դա բացահայտված դեպքեր են, հասկանում եք, բացահայտված է, ՊՎՑ-ն ստուգումներն արել է, գործը քնվում է 23 թվականից, 23 թվականից այդ գործը կա եւ դուք դրա մասին տեղյակ եք։ Բա հետևանքները որտեղ են։ Հարցին պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համաձայն։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Գրիգորյան, նախ FlyArna-ի մասին։ Ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել նրա վրա, որ FlyArna նախագիծը ձեռնարկելու որոշում Հայաստանի Հանրապետության կառավարությունը կայացրել է 2020 թվականի իրադարձություններից հետո 2021 թվականի ընթացքում որոշման կայացման մասին է խոսքը։ Ինչու է կայացրել այդ որոշումը, որովհետև COVID-ի եւ պատերազմի ընթացքում Հայաստանի Հանրապետությունում չկար մի ավիաընկերություն, որ եթե Հայաստանի Հանրապետությունը պետք կլինի քաղաքական որոշմամբ ուղևորափոխադրումներ եւ այլն իրականացնել, այդ խնդիրը լուծվի։ Ինչ տեղի ունեցավ հետագայում։ Հետագայում տեղի ունեցան 2022 թվականի փետրվարի իրադարձությունները, երբ որ բոլոր շուկաները, այդ թվում ավիացիոն շուկան, հսկայական փոփոխություններ ապրեց, եւ այդ փոփոխությունների արդյունքում այն, որ նախկինում մենք խնդրում էինք, մարդիկ հետաքրքրություն չէին ցուցաբերում մեր ավիացիոն շուկայի նկատմամբ, այնպես տնտեսական ուղղությունները փոխվեցին, խոսքը Ուկրաինայի իրադարձությունների մասին է, որ Հայաստանի շուկան սկսեց հագենալ։ Եվ այդ ժամանակ ես ձեզ ուղիղ ասեմ, մենք կառավարությունում քննարկում ենք ունեցել, ասել ենք հիմա մենք սենց իրավիճակ ունենք, մենք ստեղծեցինք ավիաընկերություն, բայց կոնյունկտուրան իրավիճակը շուկայում փոխվեց, հիմա մենք ընտրության առաջ ենք, մենք հիմա պետք է արհեստական կամ օրենսդրական խոչընդոտներ ստեղծենք շուկայի մյուս խաղացողների համար, որպեսզի մերեզ ներդրումը մենք պաշտպանենք պրոտեկցիոն մեխանիզմներով, թե ոչ։ Դա հայեցակարգային լուրջ հարց էր, եւ մենք եկանք այն եզրակացության, որ ոչ, դա մենք չենք անելու, որովհետեւ թեկուս էս ներդրումն էլ ինչ որ առումով շուկայի ակտիվությունը խթանել, բայց մենք մեր սկզբունքները պետք է բանչանենք, պետք է չոտնահարենք, եւ ցանկացած ներդրում, մասնավոր թե պետական, ինքը գիտի, որ ցանկացած ներդրում ունի ռիսկի էլեմենտ, ռիսկի, դեզ ներդրում չկա, որ չունենա ռիսկի էլեմենտ, եւ մենք գնացել ենք տեն ծանր որոշման, եւ շուկայում փոփոխություններ չեն կարել, այսինքն արհեստական պրոտեկցիոն մեխանիզմներ չենք ստեղծել,
Եվ տեղի ա ունեցել այն, որ ֆլայ արնան, որը մեր կողմից չի կառավարվել, շուկայում ունեցել ա անհաջողություն, որը վերլուծության արդյունք է։ Հիմա ինչ ձեր հարցի մնացած մասը, որ ասում եք, բա դուք տեղյակ եք եղել, եւ այդ ամեն ինչը իմ հանձնարարության պետական վերահսկողական ծառայությունը իրականացրել ա վերահսկողություն, եւ այդ բոլոր փաստերի մասին մենք գիտենք պետական վերահսկողական ծառայության իրականացրած վերահսկողության արդյունքում, այդ թվում դուք։ Այսինքն, եթե ես չուզենայի եւ պետական վերահսկողական ծառայությանը չհանձնարարի այդ խնդիրը լուծել, հիմա դուք այդ թղթերը ձեր առաջ չէիք ունենա, որպես ձեր հարցը տաք։ Եվ հետևաբար, ես էլ եմ ասում, որև մեկի անմեղության կանխավարկածը չի կարելի խախտել, որովհետև քննությունը գործա կպարզվի, ինչ դա հերթական ապացույց, որ մենք չունենք կոմպրոմիս։ Արձագանք։ Ուզում եմ հիշեցնել, որ գործն արդեն ընթացքի մեջ է գրեթե 2 տարի, առնվազն 2 տարվա ընթացքում 1 մեղադրյալ պետք է ներգրաված լիներ գործում։ Վերջերս այդ հայտնի լսումների ժամանակ ես քնչական կոմիտեի ղեկավարին հարցնում եմ, մարդ կա, որ ներգրաված է գործում։ Պարզվում է գրեթե 2 տարի քննության արդյունքում որևէ մեղադրյալ ներգրաված չի։ Դուք պատկերացրեք, եթե գործը վերաբերել որևէ ընդդիմադիր հայացք ունեցող մարդուն, 3 րոպե հետո, 10 րոպե հետո արդեն մեղադրյալ ներգրաված կլներ եւ համապատասխան հետեւանքներ։ Այսինքն ես ձեզ ճիշտ եմ հասկանում, որ դուք հարկատուների գրպանից, այսինքն ուսուցիչը աշխատել է, գումարը վճարել է, զինվորականը հարկը վճարել է, այդ բոլորի ձևավորած հարկերից 4.5 միլիարդ դրամ ուղղակի օդ եք ցնծրել։ Այսինքն դուք այդքան գումար եք դրել, ասում եք ինձ որոշումն ա եղել, մենք այդ գումարը դրել ենք, դե հիմա չի ստացվել։ Ժողովուրդ ջան, ես կաննեք ներողություն խնդրեք, ասեք ժողովուրդ ջան, կներեք, ձեր հարկերից 4.5 միլիարդ դրամ միայն ֆլայ արնայով ուղղակի ոչնչացվել ա։ Էլ չասենք, որ Air Arabia-ն դատի ա տվել ու պարզի թե դրա հետևանքները Հայաստանի Հանրապետության վրա ինչքան կլինեն։ Բայց ընդհանուր առմամբ 4.5 միլիարդի մասին չի հոխոսքը, ես հիմա ավարտում եմ հոխոսքը։ Միջև 10 միլիարդ դրամի կորուստ ա եղել։ Այսինքն նորմալ ա, որ ձեր որոշմամբ այդքան գումար ա ուղղակի մսխվում, ոչնչանում առանց հետևանքի։ Այդ գումարները, որ ասում եմ, ամեն ամիս ստացել են աշխատավարձակ եւ աջար, դուք ճանաչում եք այդ մարդկանց։ Ձեր կառավարությունը մարդ կա, որ այդքան բարձր աշխատարձաստանում դրա այդ զուգահեռ պարգևավճար ու իրագործառույթը չի իրականացնում, այլոց ա պատվիրակում։ Դուք ճանաչում եք այդ մարդկանց։ Հիմա ձեր վանկա ներողություն խնդրեք ժողովրդից այդքան գումար։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն վարչապետ, կարող եք պատասխանել։ Հիմա ես նախ հիմա ձեր վարկածը որն է, մեղադրյալ չկա, որ ես հեռախոսը չեմ վերցրել, թե մեղադրյալ չկա, որ ես հեռախոսը վերցրել եմ։ Հիմա պետք է հեռախոսը վերցնեմ, թե պետք է հեռախոսը չվերցնեմ։ Ինչ վերաբերում է ընդդիմադիր գործերին, ես վերջերս մենք հանգամանքների բերումով ընդդիմադիր գործին վերաբերող քրեական գործի հետ ենք առնչվել, որտեղ ոչ միայն գործ ենք առնչվել, որտեղ ոչ միայն բանչի տեղում ձեր ասած քրական գործ չի արուցվել, այլ ոչ որ ապացույցներ են ոչնչացվել, այլ ոչ որ հանգամանքներ են նենգափոխվել, այլ ոչ որ տարիներով էլի քրական գործը հարուցվել ա, ոչ մեկի ոչ լսել են եւ այլն, այդ ես թվում ա թե տենց ասելով ա էլի, այնքան ընդդիմադիր գործիչների հետ կապված գործեր ունենք, որ ասում եմ ապացույցները ուղղակի վերացել են, կորել են, չկան, ծնդել են։ Ինչ վերաբերվում ա 10 միլիարդին, ես չեմ հասկանում, ասենք ձեր խմբակցության մի պատգամավոր հարց ա տալիս, ասում այդ ինչի եք ԶՊՄԿ-ի բանը կառավարությունը բաժնեմաս ձեռք բերվել, այդ որ միլիարդների տարած փողեր հետ ենք բերում, մեկը չեք ասում, ասում եք այդ ինչ վատ ա, այդ ինչ եք անում, հա, մեծ կապ ունի, ես ձեզ նոր բացատրում եի, ասում եմ մի իրավիճակում, երբ որ Հայաստանում պատերազմի կովիդի ժամանակ, Հայաստանում ինքնաթիռ չկար, որ թռներ օդ, մենք այդ որոշումը կայացրել ենք եւ ճիշտ են կարևոր կայացրել ենք։ Ինչ վերաբերում է, որ մեզ դատի են տվել, չի նշանակում, որ մենք չենք կարա դատի տանք։ Ինչ ա նշանակում, ինչ։ Հա, այնքան ձեզնից էլ կամ մարդիկ, որ մեզ դատի են տվել, եւ ինչ։ Ինչ։ Դա ինչի մասին ա վկայում։ Հա, շատ լավ, այդ ձեր քաղաքական գն մենք մեր որոշումները կայացնում ենք եւ մենք մեր որոշումների համար կրում ենք պատասխանատվություն։ Եվ այո,
ցանկացած որոշման մեջ է ռիսկը։ Մենք այսօր դեպք ունենք, որ ուզում ենք դպրոց կառուցենք, 20 թվից դպրոցը մրցույթը հայտարարված շինարարությունը գրած, այնօր ես գնացել եմ դպրոցի շինարարական հրապարակ, 20 թվից շինարարությունը գրած, միջև մի առաջ չի գնում։ Բա հարուրավոր էսպիսի դեպքեր կան երկրում։ Այսինքն ձեզ ինչ թվում ա թե բան ա, այդ ամեն ինչը տենց պարզ ա, որ տենց նայեք, մեզ ձեզնից չեմ դժգում։ Անվարչապետ, խնդրում եմ։ Ձեզնից չեմ դժգում։ Անվարչապետ, ձեզնից չեմ։ Ինչա։ Ահա, ման։ Շնորհակալություն։